հորը սարավ, դրան ասաց որ հիշում եմ ախորշակս պատմում։ Իրան էլ կարելի հասկանալ ապեր։ Դրա ինչը հասկանում է։ Քեզ ուղղակի հանգիստ նստած խոսում ես, շարժվում որ կարող է այդ գումարից քո գրպանը չի մտնում։ Եթե Ոլան մտնվեց, մեզ համար էլ լավ չի լինի։ Ես ուրանի փողը դեռ շատ չվազնենք։ Լարձունքում մեծ գորուս չունենանք։ Լսի Ֆիլիպ, դու իսկականից չես ճոգում, թե մեր պագոնավոր ընկեր ինչ խաղախաղում մեր գլխին։ Չես ճոգում, որ ես վերջերս սկսել եմ Նաստախը։ Ապերը են տղեն չի, որ ինչ-որ մեկին կուլ գնա, հիշի, թե կուզև դա լինի իրա ընկերը։ Լավ շատ մի չնշի, կաղախաղից դուրս գա, ու մեզ համար լավ չի լինի։ Եթե ես տեմպերով շարունակեց, ես եմ իրա խաղից հանելու։ Սա որ նստած պաշտոնը, սանունս, պաշտոնը, սանունս, մոռանում է, որ իմ ու Աշվինը հարստանում։ Ապեր, մենք երեք օր շղթայված ենք, եթե մեզանից մեկը խաղից դուրս գա, լավ չի լինի։ Ոբշմ սենց, եթե իրա հասանելիքը չի անում, ես իրան հեռացնում եմ։ Հեսով ես ոչ մի պրոբլեմ չունեմ, այդ պահում էլ տա մի մուզացը պարելով կան է, հա։ Բայց ու մի բան ես մոռանում, բացի գործընկեր լինելուց, խնամիներ եք։ Որ ինչ հետարքիր մարդը, զգարջը պի հարամ է իրենի ճաշ ես։